Խնդիր երեկ 770. Այև բեկաղակներից միաժամանակ իրար ընդառաջ դուրս են եկել երկու մեքենաներ։ Առաջին մեքենայի արագությունը 60 կիլոմետր ժամ է, երկրորդինը 10 կիլոմետր ժամով ավելի։ Քանի ժամ անց նրանք կհանդիպեն, եթե քաղաքների հեռավորությունը 260 կիլոմետր է։ Գծագրենք խնդիրը։ Նշենք ԱԵՎԲ քաղաքները։ ԱԵՎԲ քաղաքների միջև եղած հեռավորությունը 260 կիլոմետր է։ Առաջին մեքենայի արագությունը, այդ մեքենաները դուրս են եկել ԱԵՎԲ քաղաքներից միաժամանակ իրար ընդառաջ։ Այսինքն սլակները դնենք այսպես։ Առաջինի արագությունը 60 կիլոմետր ժամ է և երկրորդի արագությունը 10 կիլոմետր ժամով ավելի։ Քանի ժամ անց նրանք կհանդիպեն։ Այսինքն նույնն է, որ իմանանք, քանի ժամ հետո նրանք միասին ամբողջ ճանապարհը կանցնեն միասին, որովհետև եթե ենթադրենք այստեղ են հանդիպել, նշանակում է առաջինը անցած կլինի այս կան ճանապարհ, երկրորդը անցած կլինի այս կան ճանապարհ, այսինքն հանդիպման վայրում նշանակում է նրանք անցել են ամբողջ ճանապարհը միասին։ Ուրեմն առաջին հերթին գտնենք երկրորդի արագությունը, քանի որ 10 կիլոմետր ժամով է ավելի, ուրեմն 60-ին կգումարենք 10։ Հավասար է 70 կիլոմետր ժամ։ Նշենք, որ սա երկրորդի արագությունն է։ Հիմա տեսնենք, թե երկու մեքենաները մեկ ժամում քանի կիլոմետր են գնացել։ 60-ին գումարենք 70։ Հավասար է 130։ Այսինքն երկուսի արագությունը միասին 130 կիլոմետր ժամ է։ Քանի որ նրանք միասին մեկ ժամում, այդ երկու մեքենաները մեկ ժամում անցնում են 130 կիլոմետր, այսինքն դրանց արագությունը միասին 130 կիլոմետր ժամ է, ապա կարող ենք գտնել ժամանակը, ճանապարհը 260-ը բաժանելով արագության վրա, 130-ի վրա։ Հավասար է 2-ի։ 2 ժամ։ Կրկին հիշենք, որ ճանապարհը հավասար է արագություն անգամ ժամանակ, էսը հավասար է V անգամ T։ Եվ այս բանաձևից կարող ենք գտնել ժամանակը, T-ն հավասար է S-ը բաժանած V-ի, ճանապարհը բաժանած արագության վրա։ Ուրեմն պատասխան 2 ժամ։ 2 ժամ անց նրանք կհանդիպեն։